Kristallayın Hamovcur Patmakan Ahpürits. Հասցեներ դրամադրելու ան օրինակաշինությունները օրինականացնելու, խնամակալություն, սոցիալական աջակցություն, փողի հար, բուրքահար։ Իսկ օգտվում ենք հարկածները ոչ կնում, օրական չկա մարդակալություն։ 30-ից 40 դիմում ուտքագրում ենք օրական։ Դա այդ խորհրդակցությունների համար։ Հիմա այսինքն ուղիղ քաղաքապետան դիմում դա չկա։ Չէ, այստեղ։ Քաղաքապետանի աշխատանքին էլ է, էլի, բայց այսինքն ավելի այստեղ հերթագրվում։ Այսինքն այդ դիմումները արդեն գնում է իրանց ըստ բարձությունների բաժիների, նայած որ ինչ բնույթ է։ Էսում ֆինանսավորման բարձրացած։ Գիազետի հետ ենք անում։ Ու նաև համակապետարանների բաժին։ Ընդհանուր 16 միլիոն 130 000 դրամ է, որից 14 միլիոն դրամը Գերմանիան ու Շվեյցարիան։ Հետո ձեր մյուսները Վերջի կառավարության որոշումը այս հատվածը նույնպես շինարարական համագործակցություն։ Որ հատվածն ենք հիմա ներկում բանից խաչմերուկից։ Որ խաչմերուկից, խաչմերուկից Սվետաֆորից մինչև Երկաթգից։ Նորմալ վիճակում է, նախկինն օրոքված է, լավ վիճակում է։ Իսկ տակի ենթակառուցվածքները։ Տակի ենթակառուցվածքները ջրահեռացման ամբողջությամբ նոր ցանց են կառուցում, բայց վերևի հատվածում նորից ասացին, որ մի խնդիր ունենք, նոր ենք աշխատանքները մեկնարկել։ Դե ժամանակին եղել այլի 5 ցանց, որտեղ համակարգակացիները ուղագծել են բանալը մի վիոլայի քաղաքապետարանի հետ, փորձում ենք այդ խնդիրը շտկել, անել էս պահին ամեն ինչ նորմալ է, այդերը բավականին լավ են։ Այո, ամբողջ գումարը դերն է։ Այստեղ ինչ որ բան անում է։ Այսինքն դպրոցը դա փոխանակում։ Եթե դպրոցի նախագծը մեջ չեղա, մեր նախագծը իրականացնի, ինչ ասած տեղացում, եթե չեղա, հանգստարը կապելաստ էք կա, համայնքային ճանապարհը կա։ Թե որ դպրոցը կառուցվի, հա, պարտադիր։ Էս մենք քիչան բարձր ենք դայնական։ Ես դպրոց էս յետո դպրոցն է, երբ հավարտում մոդուլային դպրոցը կարող է չափել 432 աշակերտի համար, սկսվել է կարուց 2021 թվական 12-րդ տասին, 23 թվական 12-ին պետք է ավարտեն, բայց տարածքը 34-ը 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 34-
քանդերվածքում հայտնվել է, որ կորուղագիծ է եղել մեծ, կորուղագիծ տեղափոխելու, մեկ է բարձրավել դարը տեղափոխելու օգտակարծումից։ Այսինքն երկու տարով հետաձգվել է։ Մի տարի, 23-24։ Քանի աշակերտ է անվանում։ 432։ Ինչքա՞ն։ 432։ Իսկ նախկինում ինչքան է եղել աշակերտներից իրա, հիմա ինչքան է եղել, հիմա 400-ը մենք հիմա համոզված են, որ կարգավորին ժամանակ է կարգավորած է, շինարարությունը պատասխանում է, ագատ 7-ը։ Իսկ հանավանում ինչ կարելի է, հանավանում ոնց որ որ Thank you.